Այցելող նախագահ, հարգելի գործընկերներ, ձեր թույլ տվությամբ ես նախ առաջ կարձագանք եմ Տիկին Գրիգորյանի քիչ առաջ հնչեցրած մտքերից որոշներին, ու երբ Տիկին Գրիգորյանը խոսում էր այն մասին, թե մեր գործընկերը բանակում չի ծառայել, ասում էր, որ այդ պարագայում, եթե մարդը բանակում չի ծառայել, ապա առնվազն դիրքերի դրանց հագեցվածության մասին խոսելու իրավունք չունի, ուզում հիշեցնել Տիկին Գրիգորյանին և Հայաստան խմբակցությանը, որ իրենք ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ են առաջադրել մի մարդու, ով չի ծառայել։ Այսինքն ըստ Տիկին Գրիգորյանի տրամաբանության, այդ մարդը պիտի գար այնտեղ, նստեր ու խոսեր ամեն ինչից, բացի դիրքերից ու հենակետերից։ Իսկ ինչ վերաբերվում է առհասարակ ծառայելուն կամ չծառայելուն, ու թե դիրքերի մասին ով խոսելու ինչքան իրավունք ունի, Տիկին Գրիգորյանին ստիպված պիտի ասեմ, որ անձամբ ես ծառայել եմ, ու թեև հրետանավոր եմ եղել, բայց նաև մի շրջան շատ ակտիվ մասնակցել եմ մի շատ կարևոր դիրքի շինարարության, մարտական հենակետի շինարարության, որի համար ես ու ծառայակիցներս բավականին ծանր ու կոշտ ու բավականին մեծ քարերը մեր ուսերի վրա կրում էինք սարերի վրայով մի քանի 100 մետր։ Ու դա այն պարագայում, երբ Տիկին Գրիգորյանը ու իր թիմակիցները անդադ խոսում են այն մասին, թե բանակի հագեցվածությունը կամ դիրքերը առաջ ինչպես էին ու հիմա ինչպես են։ Բայց այնուամենայնիվ, գալով այսօրվա մեր թեմային, այն է ՄԻՊ-ի մարդու իրավունքների պաշտպանի ընտրությանը, ես նորից մի անգամ հարց տալիս արդեն իսկ նշել էի, բայց հիմա ևս մեկ անգամ ուզում եմ այս բարձր ամբիոնից շնորհավորել Հայաստանի Հանրապետության խորհրդարանին, Հայաստանի Հանրապետությանը, նրա քաղաքացիներին, որովհետև մենք այսօր փաստացի առաջին անգամ ենք Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ենք ընտրում մարդու իրավունքների պաշտպան, նախորդ պաշտպանի լիազորությունների ժամկետը բնականորեն ավարտվելու բերումով, ու սա չափազանց կարևոր է, հաշվի առնելով նաև հանգամանքները, որոնց բերումով նախկին միպերը հրաժարական էին տվել։ Օրինակի համար Տիկին Լարիսա Ալավերդյանը, ով այսօր հանդիսանում է թեև Ռոբերտ Քոչարյանի ամենաակտիվ ու ամենավառ պաշտպաններից մեկը, սակայն պետք է հիշել, որ նույն Ալավերդյանը ամենը տարիներ առաջ պատմում էր, որ 2004-2006 թվականներին ինքը ենթարկվում էր քաղաքական լուրջ ճնշումների, զրկվում էր հեռուստաեթերից։ Ազգային ժողովի նախագահը Տիկին Ալավերդյանին անգամ թույլ չէր տվել ազգային ժողովի ամբիոնից հնչեցնել իր տարեկան զեկույցը։ Պատկերացնում եք, սա բնավ այն չի էլի, որ պատգամավորներից մեկը պարզվեց, որ Արման Թաթոյանին խիստ հայացքով է նայել։ Մարդուն արգելում էին, որ իր տարեկան զեկույցը ընթերցի ազգային ժողովի ամբիոնից։ Քոչարյանի հրամանով նաև կողպվել էր մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը։ Ես էլ պատկերացրեք, որպեսզի հասկանաք, թե ինչի հետ են գործունեցել։ Հաջորդը Արմեն Հարությունյանն էր Լարիսա Ալավերդյանից հետո, ով 2008-ի արյունալի իրադարձություններից հետո Քոչարյանի կողմից արժանացավ անհաջող կադր որակմանը, ու դրանից հետո էլ արդեն իսկ հրաժարական տալուց հետո, բնականաբար իր լիազորությունների ժամկետի ավարտից շուտ հրաժարական տալով, դրանից հետո նա արդեն իսկ պատմում էր, որ իր ամբողջ գործունեության շրջանում ևս ենթարկվել է շատ լուրջ քաղաքական ճնշումների։ Մյուս մարդու իրավունքների պաշտպանը Կարեն Անդրեասյանը 2014 թվականին այստեղ, այս դալիճում ելույթ ունեցավ, ու այդ ելույթի ընթացքում, այդ ելույթը իրական շատ սկանդալային էր, որովհետև մարդու իրավունքների պաշտպանը իր ելույթում փաստացի արձանագրում էր այն ընտրակաշարքների չափերը, որոնք այդ պահի դրությամբ գործում էին Հայաստանի Հանրապետության դատական իշխանությունում։ Պարոն Վարդևանյանը, այդ ժամանակ ես նոր իմացա, իդեպ որ աշխատել է մարդու իրավունքների գրասենյակ, պաշտպանի գրասենյակում, և ինձ համար շատ հետաքրքիր է, որտեղ հենց այդ ժամանակ Կարեն Անդրեասյանը այստեղից
ներկայացրել է, որ օրինակ առաջին ացիանում կաշառքը տատանվում էր 500-ից 10,000 դոլարի շրջանում, վերակնիչում 2,000-ից 15,000, վճռաբեկում 10-ից 15,000, զեկույցից հետո Կարեն Անդրեասյանի նկատմամբ սկսեցին անմարդկային ճնշումները. Օրինակ, թանրապետական կարկարուն մի պատգամավորի շուրթերից մարդու իրավունքների պաշտպանի հասցեին նետվեց փնթի անատամ անհաջող կադր, դուք չկաք արտահայտությունը։ Եվ նորից ես ուզում եմ սա համեմատել նրա հետ, ինչու մեզ եք մեղադրում Արման Թաթուլյանի հետ կապված, թե իբր մի քիչ խիստ հայացքով ենք նայում։ Իսկ պարոն Վարդևանյանն էլ, երբ ասում էր, որ Նիկոլ Փաշինյանը, երբ խոսում էր դատարաններում կաշառքի և այլնի մասին, դա անհիմն էր, պարոն Վարդևանյանը, նորից եմ ասում, պիտի լավ հիշի, որ հենց իր աշխատած մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը այստեղից բերել ու զեկույց է հրապարակել։ Ու հենց այդ զեկույցի հիման վրա շատ պաշտոնյաներ կարող են շատ բաներ ասել։ Ինչ վերաբերվում է արդեն Կարեն Անդրեասյանը, դե բնականաբար այդ ճնշումների ներքո Կարեն Անդրեասյանը հրաժարական տվեց, ինչ եւ նորմալ էր, դրանից հետո արդեն իսկ պաշտոնավարեց Արման Թաթոյանը։ Արման Թաթոյանը, ճիշտ է, ընդդիմադիր լրատվականների կողմից ներկայացվում է շատ հաճախ որպես Հայաստանի Հանրապետության միակ աշխատող ինստիտուտ, բնականաբար ենթադրում են, որ այս մարդիկ աշխատանքը նույնականացնում են հայտարարությունների քանակի հետ, բայց նաև խոսելով բարձր պլանկայի մասին, որը իբր, որին հասնելու շանս իբր չունի Տիկին Գրիգորյանը, ապա ես ինձ համար Արման Թաթոյանի բարձրագույն պլանկան եղել ու մնում է Սարիթաղի դեպքերի շուրջ նրա տված հայտարարությունը, երբ կհիշեք Սարիթաղում խաղացուցիչների վրա մեծ ուշ կիրառվեց, նրանց վրա կրակոցներ արձակվեցին ձայնային, այդ լուսաձայնային մի խոսքով միջոցներով հատուկ, 18 տարեկան մի տղա կորցրեց աչքը, ինչ ասաց էս ամենի հետ կապված Արման Թաթոյանը, հետևյալը. Եթե երթը ուներ խաղաղ նպատակ, ապա ինչու էր այն ընթանում Սարիթաղի նեղ փողոցներով, գիշերով։ Փառայեղը, չէ՞, մարդու իրավունքների պաշտպանի իսկական մի հայտարարություն, Տիկին Գրիգորյան, ես կարծում եմ, դուք այդ բարձր պլանկային հասնելու համար պիտի առնվազն հենց նոր բռնաբարված մի կնոջ հայտնեք, որ եթե նա չէր ցանկանում բռնաբարվել, ապա ինչու էր քայլում նեղ փողոցով և այն էլ գիշերով։ Ինչ վերաբերվում է արդեն իսկ պարոն Ղազինյանի ձեր հասցեին հնչեցրած այդ, կներեք պիտի կրկնեմ իր ասածը Սլավեսնի Պանոս բառակապակցությանը, ապա խնդրում եմ մի վիրավորվեք, որտեղ պարոն Ղազինյանը մեկ-մեկ սիրում է ցիտել են պատճառները, որոնց պատճառով ինքը չի 14 անգամ մերժվել է պաշտպանության և անվտանգության հանձնաժողովում։ Բայց ես ուզում եմ այստեղ խոսել նաև մի շատ կարևոր բանի մասին, արժանապատվության իրավունքի մասին, որը վերջին շրջանում ու հատկապես ինտերնետի ու այս մեդիայի խիզ զարգացման ու լայն տարածման շրջանում ամենաշատն է խախտվում։ Ես ուզում եմ խոսել այն մասին, որ իմ շատ թիմակիցների, նրանց ընտանիքների, Հայաստանում գործող հասարակական կազմակերպությունների տարբեր աշխատակիցների արժանապատվության իրավունքը գրեթե ամեն օր խախտվել է 2018-ից ի վեր, երբ նրանց մեղադրել են ինչ-որ մի հիմնադրամից գումարներ ստանալու միջոցով Հայաստանը քանդելու կամ նմանատիպ այլ վարքագծի մեջ։ Ինձ էլ են մեղադրել դրանում, թեև ես այդ նշված հիմնադրամի և անձամբ պարոն Սորոսի հետ ընդհանրապես ոչ մի կապ չունեմ, նա հիմնադրամի հետ է կապ չունեմ։ Խնդիրն այն է, որ այդ մարդկանց մեղադրել են հիմնականում մարդիկ, օրինակ այս խմբակցության անդամները, ովքեր որ սնվել են այդ հիմնադրամից, նույն ինքը պարոն Անդրանիկ Թևանյանը, ով 2009 թվականին իր Թևանյան ՍՊ կազմակերպության բաց հասարակությունների հիմնադրամից ստացել է 14,260 ԱՄՆ դոլար։ Ես բնավ չեմ ասում, որ վատ է արել։ Ես ընդամենը խոսում եմ պարզ երեսպաշտության մասին, որ մարդիկ ընդամենը փորձում ու մատի փաթաթան են սարքում մի հասարակական կազմակերպության անուն, որից իրենք որ սնվել են, որից իրենց գրպանը գումար է մտել ու փորձում են դա որպես պիտակ նետել մարդկանց վրա, թիրախավորելով նրանց արժանապատվությունը։ Եվ ամենավերջում ես ուզում եմ հակադարձել Տիկին Գյուրեղյանին, որտև
Տիկին Քյուրեղյանը այստեղ հայտ է ներկայացնում մի նոր մաթեմատիկա հայտնաբերելու, հայտնագործելու կամ մաթեմատիկայի բնագավառում Նոբելյան մրցանակի արժանանալու։ Որտեղ իմ իմացած մաթեմատիկայով ես այս թուղթը կթողնեմ այստեղ, եթե ինչ-որ մեկը կփորձի վիճարկել, խնդրեմ, թող գա։ Հայաստանի Հանրապետությունում թիմ ընտրություններ են անցկացվել դեկտեմբերի 5-ին, վերջացնում եմ, 36 համայնքներում։ 36 համայնքներից 35-ում ԿՊ-ն առաջադրել է իր թեկնածուին։ Այդ 35 համայնքներում ԿՊ-ն հավաքել է ընդհանուր 50.97 տասնորդական ձայն։ Տոկոս, 50.97%։ Տիկին Քյուրեղյանը ասում է 47%։ Սա այն դեպքում է, Տիկին Քյուրեղյանը ասում, եթե նա գումարում է սրան Սևանի ընտրություն, մի 10 վայրկյան խնդրում եմ ուղղակի, եթե գումարում է սրան Սևանի ընտրությունները, որտեղ ԿՊ-ն թեև իր անունով չէր մասնակցում, բայց բացեի բաց հայտարել էր, որ աջակցում է Սևանի համայնքապետի թեկնածու Սարգիս Մուրադյանին, որը հաղթել է այդ ընտրություններում։ Իսկ Տիկին Քյուրեղյանը վերցրել է այդ ընտրությունները, այնտեղից հանել է Սարգիս Մուրադյանի հանածայիններ, դա գումարել է ու ստացել է 47%։ Այսպիսի մի մաթեմատիկա ու կամ այսպիսի մի պարզ մանիպուլյատիվ սուտ։ Այս թուղթը թողնում եմ այստեղ Տիկին Քյուրեղյանի համար։ Կարող եմ մի հատ թվաբանական հագուստ թողնել։